Կար երեկո, բնապահպանական խնդիրների մասին մենք բազմաթիվ առիթներ ենք ունեցել խոսելու։ Բազմաթիվ առիթներ ունեցել ենք եւ ունենք, պատճառներն են շատ։ Խոսել ենք հանքարդյունաբերության մասին, որ շատ բնապահպանների կարծիքով իրականացվում է անբարեխիղճ եւ անխնա։ Խոսել ենք հանքարդյունաբերության ընդհանրապես ներքի օգտագործման մասին, խոսել ենք դրա օգուտների եւ վնասների, հատկապես վնասների մասին, խոսել ենք այն զարմանալի համառության մասին, որով մենք փորձում ենք զարգացնել միաժամանակ եւ հանքարդյունաբերությունը եւ մաքուր գյուղատնտեսությունը եւ հանքարդյունաբերությունը եւ զբոսաշրջությունը։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Հանուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ Կարինե Դանելյանի, բնապահպանության նախարարի առաջին տեղակալ Սիմոն Պապյանի եւ Հայաստանի գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ բարի երեկո։ Տիկին Դանելյան, ձեզանից թերևս սկսենք։ Ընդհանրապես, եթե ճգնաժամը, այդ ճգնաժամը միայն մեզ է վերաբերում, թե ընդհանրապես աշխարհում է, աշխարհում այս առումով, էկոլոգիայի առումով, ինչ իրավիճակ է, ինչ է անում, ասենք այսպես, քաղաքակրթությունը այդ ճգնաժամը հաղթահարելու համար։ Շնորհակալություն։ Իրոք քաղաքակրթությունը մուտք է գործել էկոլոգիական շատ ծավալուն, շատ լուրջ ճգնաժամ, և դա ֆիքսվում է նաև ՄԱԿ-ի կառույցների կողմից, որտեղ ամբողջ ինֆորմացիան աշխարհից հավաքվում է, և 12 թվին եւ եղավ այսպես կոչված Rio+20-ական զարգացման գաղթաժողովը ՄԱԿ-ի, ապա մենք տեսնում ենք, որ փաստաթղթի մեջ, վերջնական փաստաթղթի մեջ ուղղակի գրված է, որ ցավոք մենք չենք հասել այն նպատակներին, որ դրել էինք 92 թվականին, որ խորանում է ճգնաժամը, և մենք պարտավոր ենք ավելի ակտիվացնել մեր գործունեությունը կանաչ տնտեսության ուղղությամբ, բնապահպանության ուղղությամբ եւ այլ։ Բազմաթիվ գրքերում ամփոփվում է իրավիճակը մոլորակի վրա, ես միայն մեկն եմ բերել, որ 20 տարվա գնահատականն է տալիս, եւ այստեղ տալիս է եւ նվաճումները, եւ պրոբլեմները, բայց ցավոք պրոբլեմները գերակշռում են։ Եվ այդ իսկ պատճառով պաստորեն ՄԱԿ-ը կոչ է անում, եւ 2012 թվականին երկրները համաձայնվեցին եւ կոչեցին քաղաքակրթության ակտիվացնել կանաչ տնտեսության զարգացման գործընթացը, հրճակվեց տասնամյակ կայուն արտադրության եւ սպառման, այսինքն բոլոր մեր գործողությունների հիմքում պետք է լինեն էկոլոգիական սկզբունքները, եւ նաեւ հայտարարվեցին, որ հազարամյակի զարգացման նպատակները պետք է վերածվեն կայուն զարգացման նպատակների, եւ 30 երկրների փորձագետներ աշխատել են, տեսեք ինչ ցուցանիշը, եթե հազարամյակի նպատակներում 8-ից 1-ն էր էկոլոգիական, հիմա այդ կայուն զարգացման նպատակների 19-ը բոլորն էլ այս կամ այն կերպ էկոլոգիա հետ կապված են, բայց 7-ը, 19-ից 7-ը ուղիղ ներողություն, 17-ից 9-ը ուղիղ էկոլոգիական խնդիրների մասին է խոսքը։ Ուրեմն իրոք քաղաքակրթությունը հասկանում է, որ ճգնաժամը խորանում է, և պետք է շատ ակտիվ շարունակել, և այն դրական փորձը, որը հսկայական դրական փորձ կուտակվել է, որ ընդլայնել։ Պարոնայք, պանունեն ավելացնելու այս խնդրի հետ կապված։ Այդ պարագայում, այսինքն, սա ամբողջ աշխարհին է վերաբերում, հա, եւ քաղաքակրթությունը, ասենք այսպես, պայքարում է, մենք այդ հոսքերում ինչտեղ ենք զբաղեցնում, ինչ իրավիճակ ունենք, Հայաստանի մասնակցությունն ինչպիսին է, միգուցե փոխնախարարից սկսենք։ Ասեմ, որովհետեւ ասենք Rio+20 գագաթաժողովի որոշումների կատարման ուղղված արդեն Հայաստանում որոշակի քայլեր կատարվում են, և մասնավորապես մշակվում է Հայաստանի Հանրապետության ազգային զեկույցը, որը պաստորեն որտեղ պետք է ֆիքսվեն հիմնական ձեռքբերումները, տարումով մարտահրավերները, և նշվել են ուղիները, որով մենք կարող ենք հաղթահարել այդ մարտահրավերները։ Ըստ էությամբ արդեն ստեղծված է նաև հիմնական ինստիտուցիոնալ մարմինները, որոնք այդ հարցերը պետք է համակարգեն։ Կայուն զարգացման խորհուրդը Հանրապետության վարչապետի գլխավորությամբ, կայուն զարգացման խորհրդին կից ստեղծված է նաև միջգերատեսչական աշխատանք, միջգերատեսչական հանձնաժողով, որը գլխավորում է կառավարության աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ պարոն Դումանյանը, և այդ միջգերատեսչական հանձնաժողովին կից գործում են 11 աշխատանքային խմբեր տարբեր ուղղություններով, սկսած են ծեր բարձրացած հարցերի դնդեր կօգտագործում, ասենք
ռեսուրսների արդյունավետ օգտագործում, անտառային լինի, դա ջրային լինի, թափոնների կառավարման հարցերը, կրթական հարցերն են նայվելու, և մյուս ուղղությունների կանաչ էկոնոմիկ կայողությունները, և այդ աշխատանքային խմբերի առջև դրված են հենց այդ խնդիրը, որ իրենք համապատասխան ոլորտներում մշակեն մեր մոտեցումները կայուն զարգացման այդ գաղափարախոսության տեսանկյունից. Աշխատանքային խմբերը գլխավորում են երկու համանախագահ, մեկը պետական լիազորվածմանի ներկայացուցիչն է, մյուսը հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, և մենք կարծում ենք առաջի տարբերակը, այդպես սևագիր տարբերակը արդեն ունենք հայեցակարգի, և կարծում ենք, որ ասենք հետագայում աշխատանքները իրականացնելուց մենք կկարողանանք նաև ներկայացնել կայուն զարգացման խորհրդին սկզբից հայեցակարգ, իհարկե մինչ այդ հանրային քննարկումները անելով, թափանցիկ աշխատելով, և արդեն, երբ որ կայուն զարգացման խորհուրդը կհաստատի այդ հայեցակարգը, մենք արդեն գործողությունների ծրագիրը կմշակենք և նույնպես կներկայացնենք կայուն զարգացման խորհրդի քննարկմանը։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, դուք ինչ կասեք ճգնաժամի և Հայաստանի մասնակցության մասին։ Ես կարող եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ վերջի ժամանակաշրջանում և ասենք կառավարության կողմից և օրինակ մեր կազմակերպության նույնպես շատ նախաձեռնել և խթանում է կանաչնտեսության գաղափարախոսությունը, որը կարևոր է։ Ի դեպ մեր միության օրինակի վրա մենք արդեն 3 տարի շարունակաբար տարբեր կոնֆերանսներ են կազմակերպել լայնամասշտաբ, որտեղ փորձել ենք միջազգային և տեղական փորձը դիտարկել, և պատահական չի, որ փոխնախարարը նշեց այդ միջգերատեսական հանձնաժողովի ներքո աշխատանքային խմբերից մեկի համանախագահ մեր միությունն է տանում, հենց կանաչնտեսություն անվանումով, և մենք գիտակցաբար գնում ենք նրան, որ ձեռնարկությունների շրջանում ձեռնարկությունների կանաչեցման, կանաչ տեխնոլոգիաների, էներգախնայության, ռեսուրսախնայության սկզբունքները զարգանան։ Ցավոք սրտի այդ մշակույթը շատ բարձր չի մեր երկրում և գնահատ գործատների շրջանում, թույլ պատկերացումների, ոչ ճիշտ տեսչական, ուրեմն, ստուգումների, ուրեմն տեխնոլոգիական արդյունավետության, անհավասար մրցակցության պատճառներով հիմնարկությունները փորձում են գտնել իրենց գոյատևման կամ իրենց լրացուցիչ եկամուտների աղբյուրներ ի վնաս կանաչ տնտեսության, ի վնաս շրջակա միջավայրի, և ասեմ ձեզ, որ մենք այս տարի շատ հետաքրքիր քննարկումներ ունեցանք Բահրեինում, ՅՈՒՆԻԴՕ-ի կազմակերպած լայնամասշտաբ երկու կոնֆերանսներ էին, ինովատիվ ձեռնարկություններ, որի մեջ կանաչ մասը կար, և հենց կանաչ տնտեսություն, իրար զուգահեռ գնացող համերգ կոնֆերանսներ։ Վերջերս Կիևում մենք քննարկեցինք, ուրեմն, և ապրիլին արդեն Երևանում լինելու են մասնագետները, ձեռնարկությունների կանաչեցման հայեցակարգը և դրա ներքո մշակված ուրեմն նյութերը, որը գրվում էր Էկոնոմիկայի նախարարության և ՀՄԶԶԱԿ-ի հետ համատեղ։ Հիմա մենք փոքր պետություն ենք, թվում է, թե մեր վնասները քիչ են, բայց մենք պիտի հասկանանք, որ փոքր տարածքի մեջ մենք ավելի տեսակարար կշռի առումով ավելի խոցելի ենք այո։ Եվ հետևաբար, նաև լինելով շրջապատված լեռների մեջ, մենք պիտի հասկանանք, որ առավելապես ուշադիր պետք է լինենք կանաչ տնտեսության հայեցակարգի զարգացմանը և ձեռնարկությունների այդ կոնցեպցիայի տարածմանը համապատասխան արտոնություններով կամ ուրեմն համապատասխան սահմանային պայմանների ճիշտ ձևակերպումով։ Եվ Հայաստանի գործատուի հանրապետական միությունը, որ ես ներկայացնում եմ, այդ առումով բավականին առաջատար է, նույնիսկ հարևան երկրների այլ միությունների համադիտի ասեմ, և այստեղ շատ ես ուրախ եմ մեր գործընկերների հետ նաև քննարկելու, քանի որ բոլոր այդ կոնֆերանսներում ներկայ են եղել և իրենց ելույթներով, իրենց դիտարկումներով մասնակցել են, և մենք փորձել ենք դա խթանել։ Շատ լավ, գիտեք, ես ձեր պատասխաններից տպավորություն ստացա, որ աշխատանքների կազմակերպման առումով ամեն ինչ լավ է, հա, Ռիո 20-ի ընդունած փաստաթղթեր, Հայաստանի մասնակցություն, ինստիտուցիոնալ կառույցներ, փաստաթղթեր, սեմինարներ, քննարկումներ, իշխանության և հասարակական սեկտորի համագործակցություն, եթե ամեն ինչ այսքան լավ է, իրականում ինչի՞ է այսքան վատ։ Ինչն է վատ։
Բնապահպանության վիճակը, կոնկրետ ես օրինակներ բերեմ, հա, եւ հանքարդյունաբերության հետևանքով այդ կոչամբարների վիճակը, չգիտեմ, բաց հանքարդյունաբերությունը, պարոն փոխնախարարն ասում է, ինստիտուցիոնալ կառույցները բոլորը ստեղծված են, ես չգիտեմ, որ ինստիտուցիոնալ կառույցն է կամ այդ կառույցին ոչ օղակն է, որ երբ որ մի որևէ բնակավայր ես մտնում, ամբողջ ճանապարհին աղբ է եւ անմխիտար շրջակա միջավայր։ Ինստիտուցիոնալ բոլոր կառույցները մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, ուրիշ բաներ չէ, նրանք ինչ են անում։ Համեցեք, կոնկրետ օրինակի վրա։ Պատասխանները իհարկե բնապահպանական խնդիրները, ինչպես մոլորակի վրա, այնպես էլ մեր Հանրապետությունում կան բարդ խնդիրներ են, բայց լուծել են, եւ մենք այդ լուծումները պետք է համատեղ ուժերով գտնենք։ Ես ուղղակի կոնկրետ օրինակի վրա եմ ուզում ասեմ, որտեվ այդ կոնկրետ օրինակի վրա շատ լավ երևում է, թե ինչպես ենք մենք այդ լուծումները գտնում։ Այսինքն իրավիճակը անլուծելի չի։ Կան ուղիները, որոնք մենք կարող ենք շտկենք խնդիրները։ Որ կոնկրետ օրինակ Սևանա լճի էկոլոգիական հավասարակշռության վերականգնման օրինակի վրա եմ ուզում բերեմ, ինչ են կարել այստեղ մենք պարզ է, որ բնապահպանական առաջնահերթությունների մեջ բոլորից առաջնահերթը դա Սևանա լճի պահպանությունն է։ Մենք ընդունեցինք համապատասխան օրենքը Սևանա լճի մասին օրենքը եւ հետո համալիր եւ տարեկան ծրագրերի առանձին օրենքը, որտեղ որոշակի սահմանափակումներ դրեցինք, ինչպես գործունեության ձեռնարկատիրական գործունեության մասով, ընդհուպ մինչեւ, ասենք, 10-րդ հոդված արգելումը որոշ գործունեության տեսակներ այդտեղ։ Ինչու մենք դա արեցինք, որտեվ բոլորս էլ հասկանում ենք, որ Սևանա լճի էկոլոգիական հավասարակշռության վերականգնումը դա ոչ միայն բնապահպանական խնդիր է, այլ լուրջ սոցիալական տեսական խնդիր է Հայաստանի համար, եւ ինչու չէ, ես կարող եմ հստակ ասեմ, որտեվ մենք նախորդ ձեկություն դա ամրագրեցինք, դա ազգային անվտանգության խնդիր է մեր համար։ Աչքի լույսի պես պետք է պահպանենք Սևանը, եւ դրանից ելնելով բոլոր մնացած ոլորտները իրենց ամբողջ այդ զարգացումները կառուցեցին այդ հիմնարար փաստաթղթերի առումով։ Օրինակ Տիկին Դանելյանը հաստատել, որ ժամանակին այնտեղ ուզում են նախատեսեն ոսկու հաստատիչ ֆաբրիկայի տեղադրումը հենց Սևանի ավազանում, այդ օրենքը դարգելում էր եւ ըստ օրենքի այնտեղ այդ ֆաբրիկան չտեղադրվեց։ Իհարկե լուրջ, ասենք, քննարկումներ եղավ եւ այստեղ պետական լիազորված մարմինները եւ հանրությունը միասին են այս հարցում, եւ մենք այստեղ այդ գիծը տարանք առաջ։ Երկրորդ օրինակը կարող ենք ներառել։ Մինչեւ երկրորդ օրինակը, քանի որ Սևանի մասին խոսեցիք, ես չնայած չի ել նախատեսում խոսել, հա, կոնկրետ Սևանի, բայց կոնկրետ օրինակի մասին խոսենք, ասում եք Սևանի մասին օրենք, քանի որ գիտենք ինչ մեզ նշանակություն ունի, դուք համաձայն եք, հա, այս որ բնապահպաններ եւ բնապահպանության նախարարություն համատեղ գործում են Սևանի փրկության հարցում, չգիտեմ, դեպապամեր շինություններ, նավթոգազի որոնումներ եւ այլն եւ այլն։ Իհարկե կան հարցեր, որտեղ անհամաձայնություն կա, նույն այդ Սևանի հարցում, շատ հարցերում, շատ հարցերում, որովհետեւ հասկանալի այդպես էլ պետք է, այդպես էլ պետք է լինի, եւ անընդհատ հանրությունը ստիպված է պայքարելու, որպեսզի օրենքներ աշխատեն, եւ Սևանի օրենքը նույնպես։ Բայց ես ուզում եի մի հարցի, թե ինչու մենք այդ 11 ուղությունը, որի մասին պարոն Պապյանը ասեց, որովհետեւ այդ 11 ուղությունները այդ այն հիմնական խնդիրներն են, որ մենք արտացոլել ենք այս զեկույցում Rio + 20-ի, եւ լուծումները, որոնք արտացոլված են ապագան, որ մենք ցանկանում ենք այդ Rio + 20-ի, ուրեմն եզրափակիչ փաստաթղթում։ Գիտեք, ամենտեղ այնպես է, որ հանրությունը շատ ավելի ռադիկալ լուծումներ է ուզում, որովհետև նույն այդ եզրափակիչ փաստաթղթի նկատմամբ միջազգային հասարակական կազմակերպությունները, եւ մենք ենք ստորագրել այդ փաստաթուղթը, հանդես եկան կոչում ապագան, որը մենք չենք ուզում։ Ինչու? Որովհետև պակաս ռադիկալ են որոշումներ, չեն պարտադրում երկրներին, իսկ իրավիճակը ինպիսին է, որ մենք չենք կարող մեր հույսերը կապել երկրների միայն բարի կամքի հետ։ Այս խնդիրները իհարկե կան, բայց որ ասում եք անհամաձայնությունների մասին, այս ընթացքում մենք, ուրեմն, նախ ասեմ, որ այս ծրագրին
աջակցում են եւ շատ լուրջ աջակցում են ՄԱԿ-ի կառույցները, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը եւ գլոբալ էկոլոգիական հիմնադրամը եւ Եվրամիությունը։ Եվ մենք անցկացրել ենք կլոր սեղաններ շրջաններում, հավաքել ենք ինֆորմացիա այնտեղ մարդկանց կարծիքները։ Այստեղ նույնպես կլոր սեղաններ մասնագետների մասնակցությամբ եւ հայեցակարգը շատ առաջի տարբերակով արդեն ունենք։ Մնացած կարող եմ ասել, որ 11 ոլորտից 9 ոլորտներում մենք եկել ենք ընդհանուր հայտարարի։ Եվ միայն երկուսում դեռ։ Երկուսում ակնհայտ, իհարկե, այնտեղ էլ կան որոշ հարցեր, բայց երկուսում մենք ունենք խիստ անհամաձայնություն։ Այդ երկուսից մեկը կոնես կարող եմ կռահել, որն է հանքարդյունաբերությունը։ Իհարկե հանքարդյունաբերությունը, մյուսը թափոնները։ Լավ, մինչև այս տարաձայնությունը իմացնելը մենք հնարավորություն տանք պարոն Մակարյանին դիտարկումը անելու, հա՞։ Եվ ասենք արդեն այդ տարաձայնությունը։ Սևանի առումով նաև իհարկե շատ գովելի է, որ կառավարությունը գնաց նրան, որ այնտեղ հանքարդյունաբերական ձեռնարկությունները չձևավորվեցին, բայց բացի կառավարության եւ հասարակական կառույցների, ասենք, ջանքերից, այստեղ նաև պիտի եւս մեկ ցանրակշիռ փաստ ներառենք, որը որ կարող են դա այն ձեռնարկություն, այն բիզնեսներն էին, որոնք որ Սևանի ավազանում, ասենք, ափերի օգտագործման, հանգստյան գոտների մասով լուրջ ծանրակշիռ փաստարկ են նույնպես ստեղծում։ Այսինքն միայն հասարակականի եւ կառավարության չվերագրենք այդ հաջողությունը, այլ նաեւ վերագրենք այն բլոկի տնտեսական բիզնեսի, որը որ գուցե իր ազդեցությամբ ավելի ծանրակշիռ եղավ դուրս մղելու հանքարդյունաբերության այդ տարածաշրջանից։ Այդ ցավոք վերջի տարիներին մենք ունեցանք բացական բալանս, որի մասին մենք զգուշացնում էինք, եւ երբ կառավարությունը մտավ ազգային ժողով առաջարկելով 5 տարով ուրեմն ավելացնել ջրառը Սևանից, մենք խիստ դեմ դուրս եկանք, համաձայն չենք եւ հույս ունենք, որ այս տարի դա չի լինի, անցյալ տարի մենք էլի բացական բալանս ունեցանք, օրենքը դա թույլ չի տալիս։ Բոլորիս հասկանալի է, չէ՞, քանի թե մենք ուրիշ այլ բախման մեջ ենք եղել, ապին շատ մերցելանը չի բացել, բայց մենք ստեղում նրանք շայրի բախման մեջ ենք։ Ըստ փաստացի տվյալների 2001 թվականից մինչև այսօր Սևանի լճի մակարդակի ջրի մակարդակը բարձրացել է 3.7 մետրով, որը 6 տարի առաջ է օրենքով նախատեսված, որտեղ օրենքում նախատեսված է միջինը 21 սանտիմ տարեկան բարձրացնել։ Մենք հիմա առաջընթացով ենք գնում եւ արդեն դրական միտումներ է այդ բարձրացման ջրի որակի եւ ջրի որակի, այսինքն ոչ միայն քանակական ավելացում կա, այլ նաեւ ջրի որակի դրական միտումներ կա կենտանական բուսական աշխարհի առումով էլ նույնպես մենք կարծում ենք, եւ միանշանակ այդ գործընթացը նաեւ օրենքով ամրագրված, որ մենք պետք է անշեղորեն բարձրացնենք ջրի մակարդակը, որտեվ դա պետք է, ասում եմ, ոչ միայն բնապահպանական տեսանկյունից, այլ մեր հասկանալի է, պարոն Պապյան, ես հիմքեր չունեմ հակադարձելու, հա, ձեր նշած թվերին եւ փաստերին, պարզապես փոխանցեմ հանրային ընկալումը այդ մասով, որ քանի դեռ ապամերձ շինությունները կան, Սևանը շատ չի բարձրանալ։ 500-ից ավել ապամերձ շինություններ արդեն ապամոնտաժվել են։ Լավ, եթե այդպես է, պանջուն, հիմա ասենք այդ ենթակառուցվածքներն են տեղափոխվել, գազի խողովակները, ասենք այդ էլեկտրո սնուցման այդ ամբողջ այդ լեպերը, որ ասում են, դրանք բոլորը տեղափոխվել են։ Կարևորը որոշում ընդունող անձանց վիլաները չլինեն էտապին։ Հույս ունեմ, որ չկան։ Չվիտակ կմնա, ոչ։ Կամ մեծ ազդեցություն ունեցող մարդկանց վիլաները չլինեն։ Այլապես։ Լավ, հիմա կանք այդ տարաձայնություններին, որ ինձ հատկապես է դարձրել, հանքարդյունաբերություն, ինչի կոնսենսուսային լուծումներ չեն գտնվում եւ համատեղ աշխատանք։ Բայց ասեմ, որ եթե վիլաներ կան, մենք Վենետիկ կարող ենք կառուցել, ինչ ա եղել։ Հիմա, այո, հա, ուրեմն իշխանությունների կարծիքը այսպիսին է, բոլոր երկրները սկսել են… Թողեք իշխանությունների կարծիքը, իշխանությունների կարծիքը չասի… Զարգացումը սկսել են հանքարդյունաբերությունից, դա եթե մենք օրենքով զամավաց կարգով ենք իրականացնում, վերահսկում ենք, ապա այդպիսի վնաս չկա շրջակա միջավայրին։ Հանրության կարծիքը, հիմքից կտրում ենք Հայաստանի բնությունը ուղղակի։ Մենք արդեն ունենք 19 խոշոր պոչամբար, որոնք քաղցկեղի նման այսպես վնասում են երկրին, եւ
ծանր մետաղներով աղտոտվածությունը թունավորումը գնալով աճում է եւ էքստենսիվ զարգացնում ենք չնայելով դա ինչ տարածք է նույնիսկ ջրային ռեսուրսների ձևավորման տարածք է պահպանող տարածք է բնակավայրի ամիջապես կողքն է ես առիթ ունեցել եմ ասելու որ մի բանավեճի ժամանակ էներգետիկայի բնական ռեսուրսների ներկայացուցիչ ասել լավ էլի տիկին դանելան Սևանի տակել ոսկի գտնենք Երևանի տակել ոսկի գտնենք հանելու ենք հիմա այդ ճանապարհով մենք ուղղակի կտրում ենք մեր բնության հիմքերը եւ ապագա տնտեսության հիմքերը մեր առաջարկն է եղած փոչամբարները օգտագործել որպես տեխնոգեն հանքավայր այդ առումով եւ օրենքը հիմա դա շեշտում է եւ կառավարությունը նաեւ այդ ուղությամբ գնացել է բայց չի կանգնեցնում այդ էքստենսիվ զարգացումը եւ սա ամենալուրջ խնդիրն է որ մենք հակասության մեջ ենք Շատ լավ, պարոն Մակարյան էլ ասի իր դիտարկումները, այս խնդրի հետ կապված եւ լսենք արդեն իշխանության ներկայացուցիչին, հա, թե ինչու չեն կտրում։ Ընդհանրապես հասարակությունը եւ ասենք թե բիզնես այդ տեսանկյունից կարող են ավելի հանգիստ լինել եւ կառավարությունը, եթե մենք ունենանք շատ հստակ ռազմավարություն, թե ինչ ժամանակահատվածում ինչպես ենք շարժվում, որովհետեւ եթե մենք չունենք էկոնոմիկայի արտանման ուղված այլ ճյուղեր, հատկապես հանքարդյունաբերությունը դարձել միակ գերակշռող ճյուղը, իսկ դա մեզ հարկավոր է, որտեղ մենք պետք է արտանանում ապահովենք եւ նաեւ կարողանանք արտաժյուտ ապահովել, նաեւ աղբյուրներից մեկը դա է։ Հետևաբար, ասենք մենք պետք է հասկանանք, թե ինչ ժամանակում դա պետք է գնանք, բայց գյուղատնտեսությունը մնացած խնդիրները գտնում է շահերի բախման մեջ։ Այսինքն մենք դասակարգման սխեմաները որտեղ ձեռք չտանք, թողենք անարատ, որ այդտեղ չգիտեմ ինչ անենք, կամ ինչքան տարի այս ճանապարհով գնանք, հետո ուրիշ ճանապարհի անցնենք, մենք այդ սխեմաները պետք է զարգացնենք։ Այսինքն մենք չպետք է անդադ մնանք շարունակապես կիսա այդպես հանքակար արտահանող պետություն, որ ամենաժան բանն է ստանում, հումքային կծորդ, որը թունավորում է, ասենք թե էկոլոգիան, եւ այլն։ Սա պետք է հաշվի առնվի։ Երկրորդ փոքր տարածքի մեջ իրար կողքի գյուղատնտեսություն, հանքարդյունաբերություն եւ այլն, մենք պետք է քարտեզագրենք շատ հստակ։ Եւ դրանք պետք է այսպես սրբությամբ այդ քարտեզագրված տարածքները մենք պահպանենք որպես ապագա սերունդների համար։ Այսինքն մենք պետք է այսպես խառնենք իրար եւ այդ շահերի բախման մեջ անդադ գտնվենք։ Այստեղ շատ կանոնակարգման խնդիր կա։ Եվ այդ առումով շատ կարեւոր է կանաչ տնտեսության գաղափարախոսության զարգացումը որպես ընդհանրական մոդել։ Որտեղ երբ որ մենք միայն խոսում ենք հաշնահանքարշնաբերությունից կամ շրջակա միջավայրի խնդիրներից, որոնք միշտ շահերի բախման մեջ են, բոլոր երկրներում էլ, մենք գլոբալ մնացած կոնցեպցիաները չենք դիտարկում, բայց ավելի գլոբալ կոնցեպցիա համարվում հենց կայուն զարգացման տեսանկյունից նաև կանաչ տնտեսության հոգեբանությունը զարգացնելը։ Եվ դրա համար խթանել մեխանիզմներ ստեղծել էներգախնայողական, ռեսուրսախնայողական տեխնոլոգիաների, ենթադրենք թե լավագույն մենեջմենտի թափոնը այլ արտադրությունում հումք դարձնելու տեսանկյունից, որովհետև օգտագործվի եւ այլն։ Այսինքն այս կուլտուրան ընդհանուր պետք է բարձրացվի։ Բայց եթե մեզ մոտ կան հակասություններ եւ նաեւ տեսչական տեսանկյունից կան հակասություններ, մենք չենք կարողանում մշակույթը զարգացնել։ Որքան էլ փորձում ենք այդ ձերասած ներածականում, կան բոլոր ստրուկտուրաները, կան բոլոր հանձնաժողովները, կան բոլոր կարծեստի օրենքները, որոնք կարծեստի վատ չեն բավարարեն, բայց իրականում կյանքում մենք ինչ ունենք, մենք ունենք դրիվ այլ պատկեր։ Պարոն Պապյան, ըստ էության հասարակական սեկտորի, եթե կարելի է այսպես ասել, մեղադրանքը այն է, որ մենք հանքարդյունաբերությունը անխնայենք շահագործում եւ չծրագրված կամ չքարտեզագրված, հա, ի՞նչ կասեք։ Ասեմ, առաջերտին ուզում եմ ասեմ, որ այդ երկու խնդիրը հանքարդյունաբերություն եւ առողջությունը բնակչության եւ ասենք թափոնների կառավարումը, որ այդտեղ խնդիրներ են առաջացել եւ դեռ կոնսենսուս չկա, դա բնական է։ Որովհետեւ ըստ էությամբ բոլորից բարդ ոլորտներն են, դա փաստ է, որ բնական ռեսուրսները Հայաստանի Հանրապետությունում դեռ շահագործվում են։ Բայց դրանից չի հետևում, որ մյուս ծառայությունը, որ ընդհանրապես բնական ռեսուրսները մենք չպետք է օգտագործենք։ Այստեղ խնդիրը գնում է այդ, որ ոսկի միջինը գտնելը, որ բանական ձևով օգտագործել։ Դա այդ ոսկի միջինի գտնելու խնդիրն էլ հենց կանգնած է այ ազգային զեկույցի արջը, որ մենք պատրաստելու ենք եւ կոնկրետ գործողություններ ենք մշակելու այդտեղ, որը պետք է կատարումացվի եւ մենք կարծում ենք, որ եթե մենք կարողանանք ոչ թե այդ ձևով փնթի շահագործել, ինչպես այսօր մենք բազմաթիվ օրինակներ ունենք, ես այսօր բարձրացրեցի
մեր գետերի աղտոտվածության աստիճանը ըստ էության Սյունիքի մարզի գետերը եւ նաեւ այդ Ախտավայի գետը բավականին 5-րդ դասի են, այսինքն շատ վատ վիճակում է ջրի որակը եւ դա շնորհիվ նրան է, որ ասենք փնթի է այդ ամբողջ գործողությունները ընդեր կօգտագործման կատարվում։ Եթե քաղաքակիր ձևով այդ ամբողջը արվի, ես կարծում եմ մենք կկարողանանք ասենք եւ լավ արդյունք ստանանք տնտեսության զարգացման տեսանկյունից եւ նաեւ մինիմիզացիա հասնենք վնասարակազդեցությունը շրջակայական ճահար վրա։ Նոր ընդերքիորեն զգիրքը, որ ընդունվել է 2012 թվականին, այդպիսի նորմաներ արդեն մտցվել է։ Մասնավորապես ընդեղ բավականին խստացվել են եւ ասենք նույնիսկ հանքավարը նաեւ միայն շահագործման ընթացքում վտանգավոր չի։ Նույնիսկ կոնսերվացումից հետո, արդեն փակումից հետո որոշ ժամանակ պետք է անպայման դիտարկվի, որտեվ օրինակ Ախտալայում կան այդպիսի ասենք հանքային ջրեր, որոնք չեն հավաքվում եւ հոսում են ուղակի գետը։ Այդ հարցերը պետք է այդ փակման ծրագրերը նորից գրկով արդեն նախատեսված են, կոնկրետ բնապահպանական միջոցառումների պլաներ են նախատեսված եւ այս նոր օբյեկտները բոլորը դրանք ունեն։ Նաեւ առողջապահության, բնակչության առողջապահության տեսանկյունից դիտարկումներ են նախատեսված եւ այս բոլորը, որ արվի, ես կարծում եմ, որ ասենք մենք դրական արդյունքներ կունենանք, բայց ես համաձայն եմ իմ գործընկերների հետ, որ մտածելակերպը պետք է փոխվի բոլոր մակարդակներով։ Եթե միայն շահույթ հետապնդելն է խնդիրը, ենել կարճաժամկետ հեռանկարում չտեսնելը, որտեղ մենք ըստ էությամբ այսօր ընդերքի զարգացման ռազմավարություն չունենք։ Ճիշտ է, ինչ կան գիտեմ այդ փաստաթուղթը հիմնական լիազորված մարինը էներգետիկայի բնական պաշարների նախարարությունը, եւ ես կարծում եմ այնտեղ մշակում այ այդ փաստաթուղթը, որ մենք ես ինչի Սևանի օրինակը բերեցի, ստեղ հստակ ֆիքսվել առաջնահերթությունը եւ մնացած ասենք ոլորտները ենթարկվում են այդ առաջնահերթությանը։ Հիմա եթե Սյունիքի մարզը ֆիքսվի, որ ասենք ընդեր կօգտագործումն ալինելու առաջնահերթը, այս ժամանակ մնացածը ասենք պետք է ենթակալնեն, բայց դա չի նշանակում, որ շրջակայմիչավերի ազդեցությունը պետք է վնասակար ազդեցությունը պետք է ավելանա։ Տիկին Դանելյանի հետ համաձայն եմ, այստեղ խնդիր կա, ծավալներն են մեծացնում տարեկան արտադրողականությունը, Քաջարանը մինչև 20-22 միլիոն հիմա հանքակար է արդյունահանում, որի համար մենք ըստ էությամբ այդքան ջրային ռեսուրս չունենք, բնությունը չի կարող ուղղակի մարսել բաները։ Դրա համար էս հարցերը պետք է հավասարակշռված լուծումներ ստանան։ Պարոն Պապյան, իհարկե շատ ճիշտ եք ասում, ըստիս որ պետք է գտնել ոսկե միջինը, ոչ գնալ այն ճանապարհով, ընդհանրապես մեր հանգստունաբերություն պետք չի, ոչ էլ գնալ գեր շահագործման ճանապարհով եւ գտնել ոսկե միջինը, բայց կարծես թե մենք հիմա արդեն այդ ոսկե միջինի սահմանը վաղուց անցել ենք եւ գեր շահագործվում է։ Դուք եք ասում, որ շատ դեպքերում անբարեխիղճ կամ փնթի աշխատանք է կատարվում, այդտեղ ձեր նախարարությունը, չգիտեմ, թույլատրության, լիցենզիաների արտոնագրման, վերահսկողության հարցերում անելիքներ չի ունեցել։ Մեր նախարարությունը, ասենք, մեր բնապահպանական տնտեսությունը երկու բլոկով վերահսկողություն իրականացում, բնապահպանական միջոցառումների կատարման առումով հիմնականում, եւ ես ասեմ, իհարկե, մենք հիմա ստուգումներ ենք իրականացնում եւ Ախտալամ, եւ Հարավում, եւ արդյունքները իհարկե հանրությանը կտեղեկացնենք, բայց հիմնական բլոկը, ասենք, այդ բանով պայմանագրի կնքումը ընդեր կօգտագործողի հետ, այն պարտավորությունները, որ այդ պայմանագրում ագրում են, դա էներգետիկայի ու բնական պաշարների նախարարությունն է։ Լավ, մեր ժամանակը սպառվել է 1 րոպեի սահմաններում փորձենք ամփոփել, հա։ Երկրորդ հարցը, որ փաստորեն մենք ունեցանք կոնֆլիկտներ, դա Թափոնների կայուն կառավարումն է, եւ մենք հիմա գտնում ենք, որ լուրջ ինստիտուցիոնալ խնդիր ունենք։ Առանձին նախարարություններ ֆրագմենտար այդ հարցերով զբաղվում են, տեղական ինքնակառավարման մարմինները զբաղվում են, բայց համակարգված այդ աշխատանքը չի իրականացվում, եւ մենք թույլ ենք տալիս մեզ ասելու, որ ուղղակի երկիրը աղբով ծածկված է, եւ փաստորեն, տեսեք, Եվրոպան հայտարել է 0 թափոն, մենք գնում ենք 100% թափոն։ Լավ, շնորհակալություն, ցավոք մեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, այսքան է սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի Հանուն կայուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ Կարինե Դանելյանի, բնապահպանության նախարարի առաջին տեղակալ Սիմոն Պապյանի եւ Հայաստանի գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Լավ մնացեք։